Ianuarie 21 տեղի ունեցավ նախագահական ընտրությունների բնականոն ընթացքն ապահովելու եւ պատշաճ հասարակական կարգ պահպանելու նպատակով ոստիկանության կենտրոնական ապարատում ստեղծված օպերատիվ շտաբի հերթական աշխատանքային խորհրդակցությունը, որը վարում էր շտաբի պետ, ոստիկանության պետի առաջին տեղակալ, ոստիկանության գեներալ մայոր Հունան Պողոսյանը։ Խորհրդակցության ընթացքում օպերատիվ շտաբի աշխատանքային խմբերի պատասխանատուները ներկայացրին նախորդ նիստին հաջորդած ժամանակահատվածում կատարված աշխատանքը, առաջիկա ծրագրերն ու դրանց իրականացման ժամանակացույցը։ Ոստիկանության շտաբի պետ, ոստիկանության գեներալ մայոր Վարդան Եղիազարյանը ներկայացրեց ընտրությունների ժամանակ ոստիկանության գործողությունների մասին ուղեցույցի ուսուցման գործընթացը, նշելով, որ գրաֆիկով հաստատված գործնական պարապմունքների ստուգարկները մոտենում են ավարտին և շուտով կամփոփվեն արդյունքները մայրաքաղաքում ու մարզերում։ Հունան Պողոսյանը նշեց, որ արդեն իսկ գործում է թեժ գիծը, որին ընտրությունների ընթացքում հասարակական կարգի պահպանման և անվտանգության ապահովման հարցերով կարող են դիմել և թեկնածուների շտաբները, և կազմակերպություններն ու քաղաքացիները, և հրահանգեց նախընտրական փուլում պարտադիր քննարկման առարկա դարձնել ցանկացած ահազանգու հրապարակում։ Խորհրդակցության ավարտին տրվեցին համապատասխան հանձնարարականներ և ցուցումներ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կենտրոնական և տարածքային մարմինները դրանց ծառայություններն ու ստորաբաժանումները պարտավոր են ապահովել ընտրությունների անցկացման բնականոն ընթացքը, ընտրական հանձնաժողովների ու դրանց անդամների, ինչպես նաև վստահված անձանց, դիտորդների, զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչների անկաշկանդ գործունեությունը։ Տեղամասային կենտրոնում ծառայություն իրականացնող ոստիկանության աշխատակիցը ընտրությունների վերաբերյալ ձեզ խորհրդատվություն չի կարող տալ, սակայն անհրաժեշտության դեպքում կարող է ուղեկցել հանձնաժողովի նախագահի մոտ։ Ոստիկանության ծառայողը ընտրությունների օրը չի կարող գտնվել քվեարկության սենյակում, բացի քվեարկությանը մասնակցելու նպատակով սենյակ մտնելու դեպքից։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հորդորում է ընտրությունների ընթացքում և առհասարակ հետևեք օրենքի պահանջին և աջակցեք ընտրությունների անխափան անցկացմանը։ 2012 թվականի սեպտեմբերի 6-ին ժամը 19-ի սահմաններում Արարատի մարզի Այնթափ գյուղում երկու զրուցակիցների ջուրը մի առվով չգնաց, վեճ սկսվեց ու գնալով թեժացավ, արդյունքում մեկը դանակով երկու անգամ հարվածեց մյուսին, պատճառված վնասը ծանր էր, կյանքին վտանգ սպառնացող, բայց տուժողն իբր չէր ճանաչել դանակահարողին, այս պնդումը դժվարացնում էր իրավապահների գործը, սակայն բացահայտումն անխուսափելի էր։ Փաստի արդիվ քրեական օրենսգրքի 112 հոդվածի առաջին մասով հարուցվեց քրեական գործ։ Դանակահարողին հայտնաբերելու ուղղությամբ ոստիկանության Մասիսի բաժնի աշխատակիցները ձեռնարկեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ և անհայտ դանակահարողը դարձավ հայտնի։ Այնթափ գյուղի բնակիչ 1980 թվականին ծնված Գևորգ Կարապետյանն էր։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում հետախուզման մեջ գտնվող Գևորգ Վասիլի Կարապետյանը 2013 թվականի հունվարի 7-ին հայտնաբերվեց և բերման ենթարկվեց ոստիկանության Մասիսի բաժին։ Գևորգ Կարապետյանը կալանավորված է, կատարվում է նախաքննություն։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հունվարի 19-ից 21-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 9 դեպքից բացահայտվել է 8-ը, գողության 27 դեպքից 11-ը, իսկ խարդախության 1 դեպքը բացահայտվել է։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 3, կողոպուտի և գողության 1-ական դեպք։ Անցած 2 օրերի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 16 պատահար, 1 մարդ զոհվել է, 24-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հունվարի 17-ին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության աշխատակիցները Մոսկվա-Երևան չվերթով Հայաստանի Հանրապետությունը տեղափոխել 1983 թվականին ծնված Էմիլ Մկրչյանին։ Մկրչյանը 2011 թվականի օգոստոսից ոստիկանության Շենգավիթի բաժնի կողմից հետախուզման մեջ էր քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետի հատկանիշներով, հայտնաբերվել և ձերբակալվել էր 2012 թվականի սեպտեմբերի 11-ին Մոսկվայի Բելարուսի սակայն երկաթգծի կայարանի գծային բաժնի աշխատակիցների կողմից։ Էմիլ Մկրչյանը տեղափոխվել է Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ։
Որպես անհայտ կորած որոնվում է Երևան քաղաքի բնակիչ 1949 թվականին ծնված Աղասի Պետրոսյանը, որը սույն թվականի հունվարի 19-ին ժամը 11-ի սահմաններում դուրս է եկել տնից և անհայտ կորել։ Բոլոր այն անձին, ովքեր տեղեկություն ունեն նրա գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնականի բաժին կամ զանգահարել 53 02 02 56 02 02 53 79 88 հեռախոսահամարներով։ Որպես անհայտ կորած որոնվում է 1988 թվականին ծնված Անժելա Խաչատրյանը, որը հունվարի 15-ին ժամը 15-ի սահմաններում տնից դուրս է եկել և չի վերադարձել։ Ովքեր տեղեկություն ունեն Անժելա Խաչատրյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության քանաքեր զեյթունի կամ մոտակա բաժին։ Հերթապահ մասի տեսախցիկը շարունակում է արձանագրել ճանապարհային երթևեկության կանոնների ակնհայտ խախտումները։ Տեսագրված խախտումներով կկազմվեն համապատասխան արձանագրություններ։